Հայաստանի Հանրապետությունում գրեթե այլևս ոչինչ խնդիր չկար եւ մնացել է երկ կարևոր խնդիր՝ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը, ասել է թե հայ կնոջ պաշտպանությունը Հայաստանի Հանրապետությունում բռնություններից, չգիտեմ այդ որտեղ են հայկանակ այդքան բռնության ենթարկվում։ Ես նաեւ մեր թիմը որոշեց իրեն այստեղ հրավիրել։ Ես հիմա կարդամ հրավերը, որին իրենք պատասխանեցին, որ քանի որ Եվրամիությունից պաշտոնական պատվիրակություն կա եւ իմ դեսպանը զբաղված է պատվիրակության հետ շրջելով Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններում, ապա հետագայում ինքը կտեղեկացնի իր կարծիքը այս մասին կամ միգուցե ներկաներից ոմանց կհրավիրի հանդիպման։ Իսկ հրավերը այսպիսին է։ Հարգելի տիկին դեսպան, հրավիրում ենք ձեզ, ժամանակն է վերսկսել Հայաստանում ապրել հայեցի, մերժել Ստամբուլյան կոնվենցիան, խորագրով կլոր Սեղան քննարկմանը։ Քննարկման մասնակիցներն են հայ մտավորականներ, վաստակաշատ մանկավարժներ, դասախոսներ, արվեստագետներ, հոգեբաններ, իրավաբաններ, գրող հրապարակախոսներ, հասարակական, քաղաքական, ակտիվ հայ գործիչներ, հայեր եւ հայուհիներ։ Կլոր Սեղան քննարկումը տեղի է ունենալու 2022 թվականի դեկտեմբերի 17-ին, ժամը 13:00-ից մինչ 15:00 եւ հասցե։ Տիկին դեսպան, կարծում ենք, անհրաժեշտ է, որ լսեք նաեւ մեր կարծիքը Ստամբուլյան կոնվենցիան Հայաստանում վավերացնելու մասին եւ անշուշտ նաեւ ամենայն ուշադրությամբ կլսենք ձեր կարծիքը։ Մեր թիմը երաշխավորում է ձեր հանդեպ հարգալից վերաբերմունքը եւ ստանձնում ենք պատասխանատվությունը ձեր հանդեպ հարգալից վերաբերմունքի։ Ամեն դեպքում տիկին դեսպանը փաստորեն որոշեց, որ այսօր ինքը կբացակայի, բայց մենք իրեն փոխանցելու շատ բան ունենք։ Եվ եթե թույլ տաք, ես այսպես կսեմ մեր խոսքը։ Հայ կինը իր հայրենիքում եւ նաեւ հայրենիքից դուրս երբևէ բռնությամբ չի ենթարկվել, իհարկե լինում են միշտ բացառություններ։ Մենք պետք է աշխարհին կարողանանք ցույց տալ եւ փաստել, որ այն ժամանակ, երբ որ աշխարհը դեռևս փորձում էր հասկանալ մարդկանց իրավահավասարությունները, փորձում էր այդ մասին բարձրաձայնել, քննարկումներ էր անում եւ պայքարում էր դրա դեմ, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի առաջին հանրապետությունը աշխարհում առաջին անգամ ընտրեց 3 կին պահպանավորների։ Աշխարհի Հայաստանի Հանրապետությունն է, Հայաստանի առաջին հանրապետությունն է օրինակ ծառայել, որ հայ կինը, ընդհանրապես կինը կարող է լինել պահպանավոր, օրենսդիր մարդնում ևս կարող է լինել ակտիվ եւ իր գործունեությունը ծավալել ոչ թե հասարակական դաշտում, այլ նաեւ քաղաքական դաշտում։ Ահա, ես հիմա ցույց կտամ Պերճուհի Պատիսպանյան Վասերյան, Կատարինե Զարյան Մանուկյան, Վարվարա Ռոբինյան Սահակյան, աշխարհում առաջին 3 կանանց լուսանկարները, ովքեր մեր ազգականներն են, հայեր են։ Այսինքն աշխարհը պետք է տեսնի, որ Հայաստանը երբևէ հայ մարդը, հայ տղամարդը բռնարար չէ եւ ընդհանրապես բռնությունը դատապարտող է։ Հայ մարդը իր բնությամբ եւ իր էությամբ երբևէ բռնության գործադրողը չէ եւ ոչ էլ ցեղասպանել է կամ ոչնչացրել է տարբեր ազգերի։ Հայ մարդը միշտ դատապարտել է բռնությունը, դատապարտել է բռնությունը ընտանիքում։ Չար բարքերը, միգուցե չար սովորույթները կան բոլոր երկրներում եւ ինչպես ասում են, երբ չկա որոշում չլինի, բայց Հայաստանի Հանրապետությունում հայ կինը միշտ հարգված է եղել եւ միշտ ունեցել է հասարակական, քաղաքական ակտիվ գործունեություն։ Եվ աշխարհին հայուհիները տվել են առաջին օվկիանոսագետը։ Մենք չպետք է մոռանանք, որ աշխարհի առաջին դիվանագետը հայուհի է։ Մենք չպետք է մոռանանք, որ աշխարհում առաջին օդագնացը ևս հայուհի է։ Մենք չպետք է մոռանանք, որ աշխարհում բոլոր նորամուծությունները մեր ազգի հայուհիների, հպարտ հայուհիների շնորհիվ են եղել։ Ես այդ հայուհիների անունները առանձնացրել եմ, իհարկե նրանց անունները պիտի անպայման հնչեցնենք այսօր, որպեսզի Անդրեա Վիկտորինները եւ նրանց դատարող հայաստանյան գրանտակերները, ովքեր բաց հասարակության հիմնադրամների շահառուներն են եւ իրենց արատավոր բարքերը փորձում են ներմուծել հայաստանյան իրականություն, հայաստանյան կյանք եւ քայքայել ընտանիքը։ Մենք չենք թողնելու, որպեսզի հայ ընտանիքը քայքայվի։ Հայաստանում տիկին Անդրեա Վիկտորինին հատկապես պետք է ուղղել այս խոսքը, որ ընտանիքը ամրագրված է մեր մայրօրենքով,
որ տղամարդու եւ կնոջ ամուսնության տարիքի հասած տղամարդու եւ կնոջ օրինական միությունն է, որը գրանցված է Հայաստանի Հանրապետության Քաղաքացիական Պատմության Ակտերի Գրանցամարճանում։ Եվ հետեւաբար մենք չենք ընդունելու, որ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացնելուց հետո արդեն մեզ մատուցեն, որ ընտանիքը կարող է լինել երկու տղամարդու կամ երկու կնոջ միությունը, կամ դա եւ արդեն դրանից փոխող հետևանքներով։ Եվ մի փոքր ուզում եմ խոսել Ստամբուլյան կոնվենցիայի մասին։ Ինչ է Ստամբուլյան կոնվենցիան իրենից ենթադրում, բոլորս արդեն հստակ այս տարիների ընթացքում գիտենք եւ մանրամասն ուսումնասիրել ենք։ Ստամբուլյան կոնվենցիայով հստակ սահմանվում է սեր և գենդեր տարբերությունը։ Եվ հայկական հայոց լեզվի քերականության մեջ միգուցե, կարծում եմ պարոն Սիրապիոնյանը հետագայում շտկի, մտցվում է նոր տերմին՝ գենդեր։ Եթե սերը բիոլոգիապես մեր պատկանելությունն է արական կամ իգական սերին, և մենք գիտենք, որ կինը ծնարանում ունի երկու հնարավորություն. ծննդաբերելու է կամ արական սերի ներկայացուցիչ, կամ իգական սերի ներկայացուցիչ։ Սակայն Ստամբուլյան կոնվենցիան մեզ իր գաղտնի թաքնված նպատակով մեր կյանք է ներմուծում չորրորդ չեզոք գենդերի ներկայությունը։ Եվ ասում է, որ գենդերը ոչ թե սեռային պատկանելությունն է, այլ սոցիալական միջավայրում, թե ինչպես է իրեն պատկերացնում տվյալ ներկայացուցիչը։ Օրինակ, եթե տղամարդը արական սեռի ներկայացուցիչը իրեն պատկերացնում է որպես կին սոցիալիզացիայի մեջ, ապա նա կարող է ըստ Ստամբուլյան կոնվենցիայի, և եթե Աստված մի արած է, Հայաստանի Հանրապետությունը վավերացնի Ստամբուլյան կոնվենցիան, ապա արական սեռի ներկայացուցիչ հանդիսացողը, որ իրեն պատկերացնում է որպես կին գենդերով արդեն, նա իրավունք է ունենալու պահանջելու, որպեսզի իրավաբանորեն բոլոր իր անձնական փաստաթղթերում իրեն ճանաչեն որպես արական սեռի ներկայացուցիչ։ Օրինակ, ասենք, վերցնենք Հրաչյա Հակոբյանին։ Եթե Հրաչյա Հակոբյանը սոցիալիզացիայի մեջ իրեն հանկարծ պատկերացնի որպես գենդերով կին, ապա նա իրավունք ունենա Անդրեյ Վիկտորի հրահանգով Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելուց հետո գրանցվել որպես Հրաչյուհի Հակոբյան և դրանից բխող հետևանքներով։ Այսինքն, մի օր Հրաչյուհի Հակոբյանը, պետք է, որը արական սեռի ներկայացուցիչ է, բայց գենդերով կին է, եթե որոշի օգտվել հասարակական զուգարանից, ապա պետք է գնա և կանգնի կանանց հետ հերթ, կանանց մեջ, սա իր հետևանքները վստահ են ունենալու է։ Նաև Հրաչ Հակոբյան սեռը, որ տեղափոխվեց դարձավ գենդերով Հրաչյուհի Հակոբյան, եթե սա որոշի, ասենք, մասնակցել որևէ սպորտային մրցման, այնտեղ պետք է ինքը իր ուժերը փորձի արդեն կանանց միջավայրում, կանանց հետ պետք է փորձի բարձրացնել այդ ծանրացողերը նորից իր հետևանքներով։ Եվ հետագայում նա նույնիսկ փորձելու է դիմել Սորոսի բացասարակության հիմնադրամների ներկայացուցիչների կամ չգիտեմ ու, որպեսզի արդեն կարողանա նաև երեխա ծննդաբերել։ Ես ցավում եմ, բայց պետք է մենք բոլորս այստեղ եղողներս ապանենք ամեն ինչ ջանք ու եռանց չխնայենք, որպեսզի Հրաչյաները մնան Հրաչյա և Հրաչյուհիներն էլ մնան Հրաչյուհի, որպեսզի Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի, Ազգային Ժողովի Գերագույն Ամբիոնից մեր երկրում այլևս երբևէ պատմություն չկերտեն Վաղինակ Մարտիրոսյանները, ովքեր այսօր որպես Լիլիթ Մարտիրոսյաններ ստեղծում են 21-րդ դարին համընթաց Գերժամանակակից Ակադեմիան, որտեղ ընդգրկում են այլասերված համայնքի ներկայացուցիչներին և փորձում են արդեն այդ քարոզը տարածել մեր բոլորի զավակների վրա։ Մենք հարգում ենք բոլորի իրավունքը, մենք հարգում ենք, որ արական սեռով պայմանավորված մեկը կարող է իրեն գենդերով կին զգալ կամ իգական սեռի ներկայացուցիչը կարող է գենդերով իրեն արական սեռ, արական գենդերը պատկերացնել, բայց մենք հարգում ենք նաև մեր իրավունքը և մենք թույլ չենք տալու, որպեսզի մեր զավակներին քարոզեն դպրոցներում, մանկապարտեզներում և բարձրագույն ուսումնական հաստատություններում, որ արդեն դուք կարող եք ընտրել ձեր սեռը։ Իսկ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացնելու համընթաց
Գոյություն ունի Ստամբուլյան կոնվենցիայի դրույթները իրականացնելուն հսկով մարդին, Եվրախորհուրդը հստակ սահմանել է դիտորդների խումբ, ովքեր հստակ հսկելու են, որ տվյալ պետությունը, ով որ ստորագրելուց հետո արդեն վավերացրել է Ստամբուլյան կոնվենցիան, պարտավոր է իր երկրում գործող մայր օրենքը և դրանից բխող բոլոր արդեն օրենքները համապատասխանեցնել Ստամբուլյան կոնվենցիայի նախապայմաններին ու դրույթներին, այսինքն մեզ պարտադրում են փոխել մեր կյանքը, փոխել մեր առօրյան, հարմարվել ԼԳԲՏ անձանց հետ ապրելու, և որ ամենասարսափելին է, մենք հարգելով ԼԳԲՏ անձանց իրավունքները կորցնում ենք և չենք հարգում մեր իրավունքները։ Հայաստանի Հանրապետությունը միշտ եղել է պահպանողական հնարավորինս, բայց ժամանակակիցը իր մեջ ներառելով։ Ուստի, սիրելիներս, մենք պետք է գործենք համատեղ, և ես հույս ունեմ, որ մենք կարողանանք հասնել այսի գործնական քայլերի, որ որևէ դեսպան, լինի դա եկամիության ներկայացուցիչը կամ այլ երկրի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, չհամարձակվի իր ներս մտնել մեր տուն և արդեն ինքը թերադրել իր պայմանները։ Որպես հյուրընկալած պետություն, մենք նրանց կհյուրընկալենք, կպատվենք, կհյուրասիրենք հային վայել ձևով, բայց երբ որ արդեն նրանք փորձում են ներս մտնել մեր ընտանիքի չորս պատերից ներս և թերադրել իրենց այն էլ այլասերված բարքերն ու կանոնները, ահա այստեղ է, որ հայ հասարակությունը, հայ ազգի ներկայացուցիչները, հայ տղամարդը և հայ կինը, հայը և հայուհին, պետք է մեր մարմին դառնան կրկին և հանուն մեր երկրի ու պետության լինելիության, հանուն մեր զավակների լինելիության, հանուն մեր Արցախ աշխարհի լինելիության, հանուն Սփյուռքում մեր հայրենակիցների արժանապատիվ ապրելու և գոյության իրավունքի, պետք է ապացուցենք, որ մենք հայ ենք, մեզ մոտ ընտանիքը միայն ու միայն տղամարդու և կնոջ օրինական միացությունն է, և մեր զավակները ծնվում են կամ աղջիկ իգական սեղի ներկայացուցիչ, կամ արական սեղի ներկայացուցիչ։ Չեզոք սեղը ամեն դեպքում ես կարծում եմ, որ մենք պետք է բացառենք Հայաստանի Հանրապետությունում։ Մենք գենոֆոնդի խնդիր ունենք, մենք սակավաթիվ ենք, մենք չպետք է ենթարկվենք գլոբալիզացիայի բոլոր կանոններին ուղղակի ուրորեն։ Մենք իրավունք ունենք մեր հայրենիքում ապրելու հայեցի և ժամանակն է, և այսօր այդ մեկնարկը տալիս են, որ փորձենք գործնական քայլերով ապացուցել, որ մենք մեր երկրում պետք է ապրենք հայեցին։ Ես շնորհակալ եմ բոլորի ուշադրության համար և խնդրում եմ, որպեսզի այն անձի, ովքեր որ այսօր պետք է ելույթ ունենան, իսկ ես վստահ եմ, որ գոնե բոլորս ելույթ ունենան, 5-ից 7 րոպեի մեջ տեղավորվենք և գրանցվենք ելույթների համար։ Խնդրում եմ։